Բարիօր։ Այսօրվա կերակրի գլխավոր դերում հանդես է գալիս Սմբուկը։ Շատ կարելի է խոսել նրա մասին, ընդամենը ասեմ, որ նա մաքրում է երակները խոլեստերինից։ Դա ամենակարևորն է։ Նրանից կարելի է պատրաստել և լցոնած Սմբուկներ, կարելի է տապակել ուղղակի, կարելի է ճաշել պատրաստել, այլ չասեմ, կարելի է ախանդել պատրաստել։ Այսօր առաջարկում եմ Սմբուկով կարկանդակ։ Այն պատրաստելու համար մեզ անհրաժեշտ է Սմբուկ, սխտոր, քաղցր պղպեղ, այծի պանիր, ալյուր, սառցախցիկից կարակ, դեղին պանիր, կիտրոնի հյութ, մեղր, կունջուտ, աղացած կարմիր պղպեղներ, աղ և բուսայող։ Սկսենք խմորից։ Ինչպես ասացի, հարկավոր է կարակը հենց նոր հանած սառցախցիկից օգտագործել, որպեսզի կարողանանք քերիչով անցկացնել։ Գործենք դնում սիրելի ամանը, վրան մաղում ենք ալյուր, իսկ ինչ ենք մաղում ալյուրը։ Հագեցնում ենք թթվածնով։ Այո, ճիշտ ես ասում, հագեցնում ենք թթվածնով։ Ստանալու ենք ինչ, խմոր, յուղոտ պշուր, այմ այն փոքր ընգթալով խառնելուց հետո կսկսենք տարորել ձարքերով։ Սրան ավելացնում ենք սարցաջուր և սկսում ենք հումցել։ Պարտավիր սարցաջուր։ Այո, այս խմորի տեսակն է պահանջում։ Ավելացնում ենք քերած պանիր, դեղին պանիրը։ Հավ հումցելուց հետո խմորը, հաթարդում ենք սննդային թաղանթով, այլ այստեղ, հզոր, և դրում ենք սառնանը հանգստանալը։ Իսկ ինչ այդ կարել է հավակել սեղանը, կարծում կարել է լվասվել, ուղեց հետո շարնակենք։ Խոհանոցը ակուր է, ձերքերը ակուր են, ոտքերը նույնպես կարել է շարնակել։ Պատրաստում ենք միջուկը։ Սկսենք Սմբուկից, հարկավոր է մանր կտրատել Սմբուկը։ Հեռացնում ենք պտխակոթը և մանր կտրատում են։
սալեսնում ենք քամիչի մեջ, եվ աղանում։ Ասեմ ինչ համար։ Փորձիր։ Որ դարը հյուտը դուրս տա։ Եվ ինչ է տեղի ունենում, դարը հյութ երբ որ դուրս է գցում։ Քանվում է։ Դարն համն է կորում և տապակելու ժամանակ ավելի քիչ բուսայուղ է իր մեջ քաշում։ Չէ որ սմբուկը նման է սպոնգի, իր մեջ է քաշում բուսայուղը։ Իսկ այս տարբերակում ավելի քիչ է իր մեջ առնում յուղը։ Դե ինչ սա, այսպես թող մնա, հյութը դուրս գցի։ Գազ օջախին հայտնվում է տապակը։ Մինչ բուսայուղը կտաքնեմ, կմշակենք քաղցր պղպեղը։ Ինչ էլ մեծ է։ Ձագովա։ Ձագին բաց կթողես չուտես։ Եվ մանր կտրատում ենք։ Մինչ տապակվում են պղպեղները, հանրացնենք սխտորը, չզվում ենք, որպեսի բույրը բացվին, և մանր կտրատում։ Չիշ ժամանակն է սմբուկը լվանալ։ Ողջույն Սյուզի, ոնց ես։ Ահա, Սյուզին ես կոգնի կարկանդակը պատրաստելու, արի։ Մինչ ես միջուկն եմ պատրաստում, դու խմորը կպատրաստես, արի։ Լավ քամելուց հետո հարկավոր է չխրասնել, արի։ Հիմա Սյուզին կգա կբացի խմորը, Արի, ինչ ես կարոն է, ողջույն, ծանոթացեք Սյուզի, ծանոթացիր Սյուզի, վերանից էտ հանիր, այդ ինչ ես ուտում, խմորը տուրդ Սյուզին, թող բացի, ինչ ես պատրաստում եմ կարկանդակի միջուկը, դու էլ կբացես խմորը, լավ, կարող ես կարծում եմ, որպսի չկրվենք, սեղանը կբաժանենք երկու հավասար մասերի, այստեղ մի փոքր ալյուր արա, ձեռքի հետ ալյուր ուտեմ, որ խմորը չկպչիմ, խնայաբար ալյուրը, խնայաբար, ձեռքի հետ ալյուր ուտեմ, իսկ դու գրտնակը տու դրել ես, գիշերը լիսկավորման գրտնակը,
ֆրանսերեն ախոս։ Ֆրանսերեն ախոսում եմ։ Ֆրանսերեն խոսացող Սյուզին։ Սա ինչպես քեզ հարմար է։ Սմբուկը։ Հա, հարկավոր է երկու մասի բաժանել, կնայես, ես մոռացա ասել։ Բայց ոչինչ, ոչինչ։ Ես քեզ ասեմ, դժվարը սկիզբն է։ Երկրորդ գունդը գունդարը, դիր թաղանթի մեջ, որպեսզի չորանա, իսկ դա բացի, բայց բացելուց առաջ քեզ հարկավոր է սեղանին յուղաթուղ փռել։ Իսկ դու գիտես որտեղ է յուղաթուղը։ Ես էլ։ Որտեղ է յուղաթուղը։ Այնտեղ է։ Վերցրու այնտեղից։ Դարվերջը։ Ահա, յուղաթուղը գտար։ Ահա, շատ լավ է սա։ Հիմա արի փորձենք հասկանալ ինչ շապսիա քեզ հարկավոր։ Տապակի չափ։ Վերցնում ես։ Կապում ես, կտրում ես։ Իսկ ես ինչ էի անում։ Ես սմբուկն էի տապակում։ Հարկավոր է համեմել աղ ու պղպեղներով, աղ արդեն կա, կարծում մի փոքր է պետք ավելացնել։ Պղպեղներ։ Չափսը վերցնելուց հետո յուղաթուղթը փռիր սեղանին, որովհետև խմորը հարկավոր է բացել յուղաթղթի վրա։ Որպեսի հետո հեշտ կարողանաս տեղափոխել։ Ոչ, յուղաթղթի վրա արդեն հարկավոր չի անել։ Հենց այդպես բաց հիր նրան։ Պատկերացնում ես, չէ՞։ Թե չափերից մի քիչ։ Ոչինչ։ Բացում ես, որպեսի խճողենք, իսկ երկրորդ գունդը հատուկ նրա համար, որպեսի ծածկենք։ Պարզ։ Կարող ես գրտնակը մի փոքր ալերոտել։ Աղջիկա, ոնց որ հենց չես գրտնակը։ Այդ եղել է միլիոն տարի մեր թվարկությունից։ Մեր թվարկությունից առաջ։ Մերի, ասեք։ Տեսնես ինչ ես ասել։ Տեսնես ինչ լավ եմ պահպանվել։ Տեսնես ինչ հաճելի ամանջ։ Լավ, ինչևիցե հարկավոր է մեզ սոուսը պատրաստել, սոուսի համար վերցնում ենք։ Բացիր, որքան կարող ես։ Վերցնում ենք սոտեյնիկը, լցնում ենք մեղրը, սյուզենկը։ Եվ կիտրոնի հյութը։ Որ սյուզին չգար, ոնց էին կարկանդակ պատրաստելու այսօր։ Շատ լավ։ Մենք քեզ փոխնելու ենք խաչիկը։ Խաչիկը։ Հա, պաստորեն, ես չեմ հասկացել, որ դու ինձ օգնում ես։ Ո՞նց, ես տեսել եմ, բացավետ է, որ ինձ ոչ ոք չի ասել, որ նա ինձ օգնում է, այո։ Սա հարկավոր է մի փոքր տաքացնել։ Եվ հենց մեղրը փափկեց, այսինքն ջրի կացավ։ Լցնում ենք բանջարեղենի վրա։ Այն շատ հետաքրքիր համ և բույր հաղորդի խճողակ է։ Համաձայն ես, պատկերացրեցիր կիտրոն, մեղը։ Մեղը սմբուկի չեմ պատկերացրել։ Սմբուկ, լամբադա է։ Ստացվում է։ Չէ, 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 լավ է, լավ է, լավ է, բավական է, բավական է։ Իսկ հիմա շնաց չի կարելի տաք խճողակը լցնել վրան, բայց ուզում ես փորձենք, եթե լավ չստացվի, կասենք խաչիկն է մեղավոր։ Ես հարմար եմ։ Ոչ, եթե չստացվի, կասենք խաչիկն է։ Ես միշտ այդպես անում, շատ հարմար եմ, շատ։ Մի րոպե։ Ինչ։ Սվետան Վարունի ասելու։ Ասա Սվետան։ Մի քիչ սարացիկ, պանիր ավելացիկ, խառնի։ Հա, տես, ուրեմն մի քիչ պետք է սարացնեմ։ Քիչ էր մնում։ Քիչ էր մնում։ Այո։ Այո, մի փոքր լցնենք, կարծում շատ պետք չի։ Ինչքանով որ կարող ենք այն խճողել։ Եվ տես, լցնելուց հարկավոր է այնպես անել, որ յուղը մնա տապակի մեջ։ Ավելորդ յուղը մեզ մեր ինչին ա պետք։
Կտանք հացով խաչկը շատ ասեմ յուղը, վերջում տապակի տակից սրկում է, մի փոքել բանջարեղ են թողնենք, որպեսի հուրախնը, տոնական խնդրեմ կերակուրը պատրաստ է, հացով սրպի և կեր, իսկ հիմա հարկավոր է, պատառաքաղով տրորել այծի պանիրը, իսկ ինչ է սիրում ուտել, դաժան, իսկ ինչ անենք նրա հետ ասա, դե, այնա կարել էր մանր կտրատել, կարել էր այդպես անել, ինչ ես պատրաստում տանը, չեմ պատրաստում, տանը չես պատրաստում, իսկ ինչ ես ընդհանրապես պատրաստում, ոչ տանը, դե հիմա բանջարեղենների սեզոնն է, իսկ որից է ջերմային մշակման ենթարկվում են նրանք, թե ոչ։ Ամենաշատը կարան խաշում է։ Շոքի խաշում ես նոր ես ուտում։ Դե եթե շոքի խաշում ես կարծում սոս, լավ սոս է պետք վրան անել, որպիսի ավելի հաճելի լիներ, ուտելիքը դա կարծում հաճույքներից մեկն է։ Ոչ, մեղկը դա երբ որ շատ ես ուտում, երբ որ անիմաստ ես ուտում, ուտում ես ուղղակի փորը լցնելու համար, իսկ երբ որ դա անմես հաճույքով, այո, ու դու չես կարողանում կանգնել, դե դա արդեն ուրիշ հարց, դա արդեն ուղեղի հետ է կապված, հարկավոր է կարողանալ, զսպել ուղեղի, չէ, օրինակ բերեցին մի ճաշատեսակը շատ համով, հետո մյուսը, հետո երրորդը, հետո գալիս են տարբեր դեսերտները ու տենց, և հարկավոր է իհարկե փորձել, տեսնենք համեմունքը ինչպես է ստացվել, խնդրեմ, քեզ գտալ, փորձիր, ես մի փոքր հավաքեմ սկրը, իմ համար մի փոքր աղյա, քեզ համար մի փոքր աղյա, Իսկնա։ Մի խապ։ Շատ համա։ Դա պանրի աղեյությունը, եվ որ համերը կմիանան իրել կծուլբեն։ Շատ լա։ Մնացած մթերքները պանրի աղեյությունը կվերսնեն իրենց ուրա։ Պատկերացեցիր և աղեյությունը կվերանա։ Դե ինչ տեղափոխիր։ Ես մինչ լծոնում եմ, դու երկրորդ խմորը բացվում, հենց սրա չապ։ Լծնում ենք առաջին շերտի վրա խմորի և հավասար տարածում։ Հատես հատուկ ես խմորը վերցրում, հացով կսրպես։ Հելի թուղթան մեզ մելում։ Ոչ, թուղթ հարկավոր չի, ձերքերով տեղափոխենք, տես այսպես հավասար տարածում ենք, չէ չէ բացար, դար փոքր եմ, գազմոց ենք տեղափոխելու խմորը, չէ, ներպևից է չես արեմ, հա, տենց կգրտնակի վրա պատատաց, որ չստացվի խաչիկն ստաղոր, ահա, մի փոքր աչ, ձախ, լավ է, գլորիր, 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 խաչիկ դու պրկվեցիր, երկրով ամը, դե ես են շեի անի իհարկե, ես ավելի տենց հաղմա չապկանի, բայց ոչ ինչ, հիմա ամրացնենք եզրերը, այսպես, ես գործում ենք, դու պտտիր, ես գործում, դու պտտիր, պտտիր, այսպես, դրոշ, պտտիր, պտտիր, ասիստեմ, պտտիր, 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 դու վերջու պատառաքաղը այսպես, տես, ոպ, ոպ, փորձիր ամրացնել, փորձիր, ես ասացի փորձիր, իսկ ես վրան քնջուտ կնցնեմ,
Ես կարծում եմ պետք չի, թող, այսպես էլ վաճ, ահա, և պատկերացրու, երբ ջերմային մշակման է ենթարկվում, այն տեր երկու խմորների առանք, այսպես գորոշին, դուրս է գալ, դուրս է գալ, ուզում է դուրս գալ, և ոչ միտեղ չի գտնում դուրս գալ, ինչ է պետք անել? Բայց գիտես ինչ առաջին շերտը, փորձիր տակի շերտը չծակել։ Մի կերպ կփորձեմ։ Լավ, ես միացնեմ ջեռոցը։ Ջեռոցը կարող է միացնել ինչպես միշտ, 190 աստիճան։ Թող տակ լինի։ Մենք ուծում ենք միացնել։ Եվ։ Ինչպես կարացեմ։ Մի ջոպե։ Եվ կարկանդակը ուղարկում ենք ջեռոցը։ Բարձրացնում ենք ջեռոցի ջերմաստիճանը 210 աստիճան և թողնում ենք այնտեղ կարկանդակը թխվի 30-35 րոպե։ Սյուզին, դես ինչով ենք մատուցում, ամանները այ այնտեղ են։ Եվ որ գույն ես ընտրում։ Երևի կարմիրը, ոչ էր։ Այսինքն կարկանդակի գույն ընտրեցիր, լավ, ես ասեմ, որ կարկանդակը արդեն սև է, այնպես որ կարող ես հանգիստ, որ գույն ուզես, դա էլ ընտրես։ Այսինքն փոխեր, չէ, չէ, մի փոխիր, դեմ, ըհմ, սա էլ եսպես, զգուշոր են, կարկանդակը բարձը ծացում ենք, եվ խնդրեմ, մատուցիր, դուր թողուտ են, ես էիք ուզում։ Սմբուկով կարկանդակ, սմբուկ մեկ հատ, սխտոր երկու պեջեղ, կիտրոնի հյութ 1.5 ճաշի գտալ, մեղր նույնքան, կունջուտ 1-2 ճաշի գտալ, կարմիր պխպեղ 1 հատ, կանաչ պխպեղ 1 հատ, պանիր մոտ 50 գրամ, ալյուր 175 գրամ, տակ 1 բաժակից մի քիչ ավելի է, կարակ 100 գրամ, աղ, պխպեղներ, բուսայուղ 1-2 ճաշի գտալ և պանիր ֆետա։ Պատրաստման եղանակը, սառցախցիկից հանած կարակը անցկացնել քերիչով, վրանալյուր ավելացնել, 60 միլիլիտր սառցաջուր լցնել, խմոր հունցել, ապա ավելացնել քերած պանիրը, հունցել, խմորը փաթաթել սննդային թաղանթով, 30 րոպեով դնել սառնարանը, սմբուկը կտրտել, աղանել, թողնել հյութը դուրս գցի, պղպեղները մաքրել, մանր կտրտել, ավելացնել սխտորի պճեղները, այս ամենը մաս-մաս բուսայուղով տապակել և տեղափոխել մաղի մեջ կամ թղթե անձեռոցիկի վրա։ Կիտրոնի քամացյութին ավելացնել մեղրը, խառնել, եփել 5 րոպե, կրակից վերցնել, խառնել տապակած բանջարեղենի և թեթևակի ճմրած ֆետա պանրի հետ, խառնել։ Խմորը 2 մասի բաժանել, մեկը գրտնակել, փրել յուղաթուղթ փրած տապակին մեջ, վրան տարածել խճողակը, ծածկել խմորի երկրորդ շերտով, եզրերը պատառախաղով լավ ամրացնել, 3-5 քունջուտ շաղտալ և եփել նախապես 210 աստիճան ջերմությամբ տաքացրած ջեռուցում մոտավորապես 40 րոպե։ Բա, տեսար ինչ ստացվեց։ Շատ համով ստացվեց։ Բայց դեմքի տարտայությունից ոնց որ թե չէ։ Շատ համար, ամեն դեպքում շատ համար, Սյուզի, ես առաջարկում եմ հաջորդ անգամ մի բաղադրատոմս էլ դու է առաջարկես, ասենք կարկանդակը կերանք, որևից է աղանդերի բաղադրատոմս, իսկ մոտավորապես ինչի բաղադրատոմս, ասենք ինչով ենք պատրաստելու, որ սպասենք սրտատրոպ։ Սպասեք հաջորդ անգամ ելակով հետաքրքիր բաղադրատոմս մեր կողմից, կարելի այսպես մեր կողմից, իսկ ես հատուկ նրանց համար, ոք ես սիրում են զուգարմս հետ պատրաստել, ասեմ հաջորդ անգամ բացի ելակից ինչ է հարկավոր, սմբուկ, տավարի միս, սող, սխտոր, մաղադանոս, գազար, նեխուր, բուսայուղ, թթվասեր և բարձր, շատ բարձր դրամադրություն, իսկ մենք կհանդիպենք
Երբ կհանդիպենք։ Երբ կհանդիպենք։ Այդպես։